Արմեն Մարությանի եւ Ալա Վարդանյանի թորնուհին իր շքեղ հարսանիքից հետո մի անգամից հետաքրքիր դարձավ հասարակությանը։ Սիրված դերասանների թորնուհին ինքնատիպ ոճ ունի եւ հենց այդպես էլ զարդարել է իր տան տոնածառը։ Անժելան իր սոցիալական էջերում հայտնել է, որ պատրաստվում է Ամանորին։ Նա ցույց է տվել նաեւ իր տան անկյուններից մեկը։ Առաջարկում ենք դիտել հրապարակումները եւ մի քանի այլ լուսանկար։